Moscovaiom tehii unesel Rusastani artcurs nacharar Sergei Lavrovi ev Karmir Khachi binchazgayin komitei nakhagah Miliana Spolyarichi handipuma. Ait masin haytume Rusastani dashnutyan artakin gortseri nakhararutyuna. Handipman entaskum zrutsakitsnere mtker en pokhanakel Artsakhum, Siriayum, Ukrainayum humanitar iravichaki ev Karmir Khachi het pokhortsaktsutyan veraberyal. Lavrov nshel e vor hatkapes Artsakhi ughutyamb khorasel e Moskvayi ev Karmir Khachi gortsaktsutyuna. Rusastani artakin geratetsutyan ghekavare sheshtel e vor Kreml navelatsrel e kazmakerputyan finansavorumu martasirakan hartseri lutsman նպաստելու համար։ Ուկրաինան Բախմուտի ուղությամբ ամեն օր երանիշ թվով զինվորական է կորցնում, հայտնել է գերմանական Շպիգելը հղումանելով հետախուզության դաշնային ծառայությանը։ Ըստ Պարբերականի Ռուսաստանը նույնպես գրում է հսկայական կորուստներ միևնույն ուղությամբ ընթացող մարտերում։ Միաժամանակ Գերմանիայի պաշտպանության նորանշանակ նախարար Բորիս Պիստորիուսն էլ հերքել է տեղեկությունը, թե Բեռլինը դեմ է Կիևին Լեոպարդ տանկեր տրամադրելուն։ Նա ասել է, որ այդ ուղղությամբ քննարկումները դեռ շարունակվում են, նախարարի խոսքով տանկերի տրամադրման կողմ և դեմ փաստարկները ծանրակշիռ և պետք է որոշումն արդարացված լինի։ Եվրամիության երկրներն Ուկրաինային հատկացրել են մոտ 50 միլիարդ եվրոյի օգնություն, որից 10 միլիարդը ռազմական ոլորտում։ Մադրիդում կայացած նոր տնտեսություն ֆորումի մրցանակաբաշխության ժամանակ ասել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Եթե գումարենք այն ամենը, ինչ Եվրոպան արել է Ուկրաինայի համար, ոչ միայն ռազմական աջակցությունը, որը ես պնդում էի, այլև տնտեսական, մակրոֆինանսական, մարդասիրական բոլոր տեսակի օգնությունները, ապա այն մոտեցել է 50 միլիարդ եվրոյին, ասել է նա։ Քաղաքական գործչի խոսքով, չնայած այն հանգամանքին, որ Միացյալ Նահանգների ռազմական աջակցությունն Ուկրաինային կազմել է 17 միլիարդ եվրո, իսկ Եվրամիության երկրներին գրեթե 10 միլիարդ, Եվրամիության ընդհանուր օգնությունն ամենամեծն է։ Եվրամիությունը դժգոհ է Կոսովոյի խնդրի լուծման հարցում չճանաչված Կոսովոյի վարչապետ Ալբին Կուրտիի գործողություններից։ Այս կարծիքն է հայտնել Արևմտյան Բալկանների հարցերով Եվրամիության ներկայացուցիչ Միրոսլավ Լայչակը ուրբաթ Կուրտիի հետ հանդիպումից հետո։ Նա պարզաբանել է, որ բանակցություններն անցել են բաց և ազնիվ ձևաչափով, սակայն հանդիպումը հեշտ չի եղել և միջազգային պատվիրակությունը, իդեմս Եվրամիության և Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Գերմանիայի և Իտալիայի ներկայացուցիչների Կոսովոյի իշխանություններից ավելի արդյունավետ աշխատանք է ակնկալում Բելգրադի և Պրիշտինայի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Ըստ խնդրի վերաբերյալ 2013 թվականի ապրիլին ընդունված Բրյուսելյան համաձայնագրերի, Կոսովոյում պետք է ստեղծվի սերբական մունիցիպալիտետների համայնք, չճանաչված հանրապետությունում բնակվող սերբերի ինքնակառավարման մարմին։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը բազմիցս հայտարարել է, որ իր երկիրը կատարել է Բրյուսելյան համաձայնագրերի իր մասը, մինչդեռ Կոսովցիները սկսած գործընթացը դադարեցրել են։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։